Հարգելի ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի հունիսի 23-ի հերթական նիստի աշխատանքները, օրակարգը նախագիծը ձեր մոտ է, առաջարկություններ, դիտողություններ ունեք օրակարգի վերաբերյալ, չունեք, ըստ այդմ դրվում եք քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, չկան ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթն ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 31, Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում և կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21 նորոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, հետրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 31-րդ հարցով քննարկման է ներկայացված 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները 40 միլիարդ դրամ չափով ավելացնելու և այդ միջոցները Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդ ուղղելու մասին հարցը։ Տարվա առաջին կեսը մոտենում է ավարտին և կարող ենք արձանագրել, որ պետական բյուջեի կիսամյակային հարկային եկամուտներն ավելին են, քան սկզբնապես նախատեսված էին։ Հունիսի 22-ի դրությամբ հարկային եկամուտները կազմել են մոտ 911 միլիարդ դրամ, և դա 30%-ով ավելին է, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Եթե այս կիսամյակի հարկերից նվազեցնենք մետաղական խտանյութերի համար առ այսօր վճարված 38 միլիարդ դրամը, որը նախորդ տարվա առաջին կիսամյակում դեռևս չէր կիրառվում, որպեսզի համադրելի դարձնենք նախորդ տարվա առաջին կիսամյակի հետ, ապա աճը հարկերի կկազմի մոտ 25%։ Հարկային եկամուտների աճը պայմանավորված է մի քանի գործոններով, դրանց թվում նախ և առաջ հարկային վարչահարության բարելավումն է, որի արդյունքում մենք ստացել ենք թե մեկ անգամյա զգալի լրացուցիչ հարկային եկամուտներ, թե պարբերաբար նաև ավելացված հարկեր։ 2021 թվականի արդյունքներով շահութարկ վճարողների հանրագումարային հարկող շահույթի ավելի մեծ աճն է, որը ազդել է 2022 թվականի հարկային եկամուտների իմեծության վրա, որովհետև մենք 2022-ի ընթացքում ստանում ենք շահութարկ, որը հիմնված է 2021 թվականի ֆինանսական արդյունքների վրա։ Երրորդ պատճառը իհարկե խտանյութերի համար պետական տուրքի գումարն է, որը մենք նախատեսել ենք 2022-ի պետական բյուջեում, բայց եղել ենք քիչ զգուշավոր, որովհետև դա ամբողջ առաջին լիարժեք տարին էր և մենք մտածում էինք, որ այդտեղ հնարավոր է տարվա ընթացքում զարգացումները ազդեն այդ մեծությունների վրա, մենք տարվա կտրվածքով պլանավորել ենք 50 միլիարդ դրամ, մինչդեռ այսօրվա դրությամբ արդեն 38 միլիարդ դրամ ունենք։ Եվ առաջին կիսամյակում իհարկե ունենք որոշակի գնաճային միջավայր, որը ավելին է բարձր է, քան տարվա բյուջեի հիմքում դրված բազային ենթադրությունները, և սա որոշակի հարկատեսակների դեպքում հանգեցնում է բազաների ընդլայնման, հատկապես ավելացված արժեքի հարկի դեպքում։ Առանց այս փուլում տարվա համար սպասվող հարկային եկամուտների վերջնական և ճշգրիտ կանխատեսում կատարելու, գնահատում ենք, որ այսօրվա դրությամբ հարկային եկամուտների փաստացի ցուցանիշները բավարար հիմք են տարվա հարկային եկամուտների ցուցանիշը այս փուլում 40 միլիարդ դրամով ավելացնելու համար։ Այս փոփոխությունը կարևոր է նաև հետևյալ պատճառով. 2023-2025 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրերի քննարկումների շրջանակում, երբ ամփոփում էինք 2023-ի անելիքները, արձանագրել ենք, որ տարբեր ոլորտներում ունենք կապիտալ բնույթի ծրագրեր, որոնք ֆինանսավորման աղբյուր ունենալու դեպքում իրագործել են նաև 2022-ի ընթացքում։ Քննարկել ենք նաև 2022 թվականի պետական բյուջեով հաստատված ծախսային առաջնահերթությունների հավելվածում ներառված կապիտալ բնույթի ծրագրերը և նախատեսում ենք դրանց մի մասը նույնպես ներառել առաջիկայում ֆինանսավորվողների թվում։ Հետևաբար այս որոշմամբ առաջարկող փոփոխությամբ եկամուտների ավելացումը թույլ կտա առաջիկա շաբաթների ընթացքում սկսել կրթության, առողջապահության, ֆիզիկական ենթակառուցվածքների այնպիսի նոր ծրագրերի իրականացումը, որոնք հակառակ պարագայում պետք է մեկնարկեին 2023 թվականի սկզբում։ Առաջիկա օրերի ընթացքում կամփոփենք նաև քննարկված ծախսային ծրագրերի հետ կապված անելիքները և հաստատման կներկայացնենք դրանց ֆինանսավորման համապատասխան որոշումները։ Խնդրում եմ հաստատել։
Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, դուք տեղակեք, որ 2021 թվականի արդյունքներով մենք պետական բյուջեի եկամտային մասը նախատեսվածից ի սկզբանե ավել են կատարել 147 միլիարդ դրամով։ Այսօրվա դրությամբ մենք մոտավորապես 2022 թվականի բյուջեի եկամտային մասի կատարման տեմպի առումով մոտավորապես 46 միլիարդ դրամի ավել հավաքագրումներ ունենք, իհարկե մենք արդեն ապրիլին գիտեինք, ապրիլ դրությամբ մենք 30 միլիարդի ավել հավաքագրում ունեինք, բայց ֆինանսների նախարարության հետ խորհրդակցելով եկանք էին եզրակացության, որ այդ գումարները դեռևս չներառենք պետական բյուջե, այսինքն պահուստային հիմնադրամ, սպասենք կիսամյակ ավարտի, որպեսզի համոզվենք, որ ամեն ինչ ճիշտ ենք հասկանում, որից հետո ավելացնենք։ Հետևաբար մենք այս փուլում պետական բյուջեի պահուստային ֆոնդը ավելացնում ենք 40 միլիարդ դրամով, ինչ է սա նշանակում, սա նշանակում է, արդեն պարոն Խաչատրյան նշեց, որ առաջինը մենք գիտեք, որ ավելված ունենք պետական բյուջեում, որտեղ նախատեսել ենք ծրագրեր, որոնք կապիտալ ծրագրերի մասին է խոսքը, որոնք այդ պայդրությամբ մեր բյուջետային շրջանակի մեջ չի տեղավորվել և մենք պահել ենք հենց այս դեպքերի համար։ Մյուս կողմից էլ մենք կարծում ենք, որ բյուջեի եկամուտները այս արտառոց ոչինչ չպատահելու դեպքում ընդհանուր առմամբ ավելին կլինեն, այսինքն էլի կավելանան, և մենք գիտենք կոնկրետ ինչի արդյունքում, և մենք հիմա նախարարություններից սպասում ենք, որպեսզի նոր ծրագրեր ներկայացնեն, հիմա ինչպես ասում են, ճշմարտության հերթական ժամն է, հիշում եք բոլորը, թե բյուջեի նախագծի քննարկման ընթացքում ինչ մեծ բանավեճեր էր տեղ ունենում, մեր բոլոր նախարարությունները պնդում էին, որ անհետաձգելի ծրագրեր կան և այլն և այլն, հիմա խնդրում ենք այդ անհետաձգելի ծրագրերը կբերեք և կտեսնենք։ Հիմա զուտ որպես տենց, այսպես ասած, շատ կարևոր ընդգծում, ես երկու ծրագրի մասին եմ ուզում խոսել, որ մենք հիմա արդեն սկսենք այդ ծրագրերի իրականացումը, նախորդ կառավարության նիստում, թե նախանցյալ չեմ հիշում, առիթ եղավ հայտարարեցի, որ մենք պատրաստվում ենք մասնավորապես Երևանում ստեղծել Արթուր Աբրահամի բռնցքամարտի դպրոցը, և մենք հիմա նաև քննարկումների արդյունքում եկել ենք եզրակացության, որ Վանաձորում էլ պետք է ստեղծենք Վիգ Դարչինյանի բռնցքամարտի դպրոցը, և ես կարծում եմ, որ այս շրջանակներում միանգամից նախագծերը պատվիրենք, և նաև մեր չեմպիոնների հետ էլ խորհրդակցենք, որովհետև ստեղ կա կարևոր նրբություն, նրանք նույնպես կառավարմանը պետք է հետագա կառավարմանը շատ կոնկրետ մասնակցություն պետք է ունենան, իսկ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ մենք այս նոր համատեքստում բացի են ծրագրեց, որ իրոք նոր իհայտ կգան, պետք է տեսնենք, թե ինչքանով կարող ենք արագացնել մեր դպրոցների, մանկապարտեզների կառուցման տեմպը, ջրամբարների հետ կապված տեմպը, ճանապարհների հետ կապված տեմպը, իհարկե այլ կարգի նաև կարևոր ծրագրեր կան, որոնք մենք պատրաստ ենք իրականացնել, էլի ուզում եմ ընդգծել, խոսքը կապիտալ ներդրումների մասին է, որովհետև մենք որպեսզի ճիշտ ծախսենք գումարները, պետք է կապիտալ ներդրումներ իրականացնենք, և մենք առաջիկայում սպասում ենք, որպեսզի ինչ ընթացակարգով ենք աշխատելու, պարոն Խաչատրյան, մենք բյուջե հավելվածում ներկայացվածները նորից վերահաստատում ենք ստանում նախարարություններից, և դրանց ընթացքը ապահովում ենք, և այսինքն սովորական քննարկումներով ինքնաբերաբար չի լինելու, այսինքն քննարկումներով կորոշենք, թե որ ծրագրերն ենք ֆինանսավորում առաջնահերթ։ Յուրաքանչյուր դեպքում որոշում ենք ունենալու կառավարությամբ, պարոն վարչապետ, մենք կբերենք արդեն առաջիկա նիստերում ծրագիր, հիմնավորում, ֆինանսավորում, առողջապահություն, կրթություն, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարություն, բոլոր մեր գերատեսչությունները, որոնք իրենց ոլորտներում ունեն ավելիքներ, առանձին որոշումներով կներկայացնեն հաստատման, և խնդրում եմ, որ դա իրոք առաջիկա երկու շաբաթվա ընթացքում լինի, որ մենք քննարկել ենք իհարկե, այն ինչի մասին մենք գիտենք, առաջիկա երկու-երեք ամիսների ընթացքում շատերը կարող են էական առաջընթաց արձանագրել, բայց բերվեն հատկապես այնպիսիք, որոնք մենք կավարտենք այդ ծավալով մինչև տարեվերջ։ Այո, դա կարևոր։ Եվ համեցեք,
Վարչապետ, սրա շրջանակում մի առաջարկ գոյություն ունեցող կապիտալ ծրագրերի ինտենսիվացման, գուցե նաև տարբերակ քննարկենք, եթե կա շինարարություն, շինարարների հետ քննարկենք, ես հաճույքով, բայց ես չեմ կարծում, թե մեր որևէ կապիտալ ծրագրի իրագործում ինչ-որ տեմպով իրականացնում են պատճառով, որ ֆինանսավորման խնդիր կա։ Մենք ընդհանրապես, ընդհակառակը, մեր բոլոր կապիտալ ծրագրերը թերակատարվում են, մենք պատրաստենք, դա մեր պրոբլեմն է, այսինքն մենք այդ ծրագիր չունենք, որ շինարարը կառուցում է, մենք հետևից չենք հասնում, ընդհակառակը, շինարարները մեր հետևից չեն հասնում, և դա պրոբլեմ է, ամեն դեպքում նայենք, եթե այդպիսի խնդիր կա, չնայած պիտի չլինի այդպիսի խնդիր, տեսեք, շատ կարևոր է, որ մամուլում էլ հրապարակումներ են եղել են մասին, որ ինչ-որ շինարարներ հարցազրույց են տվել, թե կամ բողոքել են, որ մեր գումարները չեն տրվում այն գումարները, որոնք որակով չեն իրականացվում։ Եվ այդ հանկարծ որևէ մեկը հույս չունենա, թե խոտանի համար պետությունը վճարելու է, դա բացառված բան է, բացառվում է, որ պատշաճ կարգով ընդունված որևէ ծրագրի ֆինանսավորումը իրականացված չլինի, իսկ խոտանի համար ինչի պետք է պետությունը վճարի, բացառված է, և ընդհակառակը մենք հիմա քննարկեցինք, և հիմա շրջանառության մեջ նախորդ կառավարության նիստում էլ ես ասացի, մենք այդ շինարարների բացի սև ու սպիտակ ցուցակներից պետք է նաև ռեյտինգավորման բան ունենանք, որոշակի, այսինքն մենք պետք է նաև ռեյտինգավորենք կապալառու ընկերություններին, որոնք իրենց հավաքած ռեյտինգը պետք է լրացուցիչ գործոն դառնան մրցույթների համար, որովհետև չի լինի, կներեք դեպքեր կան, որ մարդիկ այո հաղթում են բաները, մրցույթները, հետո պատշաճ ժամանակում ու որակով չեն իրականացնում, և կառավարության լծակները սահմանափակվում են, և այդ մեխանիզմը անպայման պետք է վճարենք, ես գործնականում բացառում եմ, որ լինի այդպիսի նախագիծ, որը եթե սխալվում եմ ասեմ, մենք ունենք խնդիր, այդ տպավորությունը փորձ են անում ստեղծել, թե կառավարությունը փողը չի տալիս, ֆինանսական խնդիր կա, մենք 2018 թվականից մինչև օրս ոչ մի օր որևէ ֆինանսական խնդիր չենք ունեցել, մենք գործնականում բացի 2018 թվականից միշտ մեր հավաքագրումների տեմպը միշտ եղել է առաջանցիկ, միշտ, և սա ընդհանուր կազմակերպչական բնույթի, բայց ես երկու հանգամանքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել, առաջինը պարոն Խաչատրյանը նշեց, որ շահութահարկից ակնկալվող ըստեյության գումարները ավելին են, քան մենք ակնկալել ենք, ես ուզում եմ հետ վերադառնանք 2020 թվական, որովհետև 2020 թվականին կովիդի ժամանակաշրջանում մեր շատ մեծ խնդիր կար, և բիզնեսներ այդ խնդիրը բարձրացնում, որ 21 թվականի շահութահարկերի հետ կապված հարցեր մենք կարող ենք ունենալ, և այն ժամանակ մենք այսպես ասած կարգավորումներ արեցինք բիզնեսին օգնող, և ըստ էության ես ենթադրում եմ, որ նաև մեր այդ որոշումները օգնել են, որպեսզի մենք 22 թվականին շահութահարկի ավելի մեծ հավաքագրումներ ունենանք, քան ի սկզբանե կանխատեսվում էր, որովհետև կանխավճարների հետաձգում իրականացրինք, մենք թույլ տվինք, որպեսզի 2020 թվականի շահութահարկերը չվճարվեն, ավելի կոնկրետ կհիշեցնեք մենք մեր որոշումը։ Պարոն վարչապետ, երկու բան էինք որոշել այն ժամանակ, առաջին մեկի Ռամսյակի շահութահարկի կանխավճարը թողեցինք իրենց, երկրորդ հայեցողական որոշում սահմանեցինք, կամ իրենց Ռամսյակային շահութահարկի գումարները վճարում էին նախորդ տարվա փաստացի շահութահարկի նկատմամբ տոկոսով, կամ եթե կարծում էին, որ դա ավելի մեծ գումար է, քան իրենց վաճառքների, այսինքն ամբողջ իրացման շրջանառության 2%-ը, ապա իրենց հայեցողությամբ իրենք կարող էին ընտրել այդ 2%-ը, որը կարող էր լինել ավելի փոքր գումար, քան իրենց նախորդ տարվա շահութահարկի փաստացի մեծության վրա որոշված կանխավճարի գումարը, այսինքն նվազագույնը ընտրելու հնարավորություն ենք տվել, ընդ որում ես երկրորդը տվել ենք մշտապես, այս տարվա ընթացքում էլ իրենք շարունակում են այդ նույն կարգով վճարել շահութահարկը, և չնայած նրան, որ երկու թիվ ասեմ, պարոն վարչապետ, մենք 2020 թվականի արդյունքում բոլոր շահութահարկ վճարողներից հայտարարագրերով 800 միլիարդ դրամ հարկվող շահույթ ենք ունեցել տնտեսությունում, 2021 թվականի արդյունքներով 1 տրիլիոն 50 միլիարդ դրամ, այսինքն 250 միլիարդ դրամով կամ ավելի քան 30%-ով գերազանցել է ցուցանիշը նախորդ տարվա ընթացքում, հիմա իրենք էլի կարող են
ես իրենց 1,050,000,000 համապատասխան շահութարկի գումարը, որ վճարել են 2022-ի ապրիլին, դրա հիման վրա ոչ թե այդ մեծությունից կանխավճարներան էլ, այլ իշնել նոյց են նվազագույն իրենց իրացման շրջանառությունների 2%-ներին, հետո մենք 2023-ի ապրիլին միատ էլ տարբերությունը մեծ կտեսնենք։ Այսինքն բացի նա, որ հիմա շահութարկից մեծ գումարներ ենք ստանում, ամենայն հավանականությամբ 2023 թվականի ապրիլին նույնպես տենց մեկ անգամյա մեծ վճարում կունենանք կամ կստանանք, բայց դա իօգուտ բիզնեսի հետ մեր կայացրած որոշման հետևանքն է։ Ես հենց դա եմ ասում, սա ըստ էության, սա մենք այսօր հնձում ենք են, ինչ-որ 2020 թվականին ցանել ենք, և սա այն դեպքերից է, երբ որ մենք հարկային համակարգը ավելի բարենպաստ ենք դարձնում բիզնեսի համար, և արդյունքում ավելի շատ պետական եկամուտներ ենք հավաքագրում, և սա շատ կարևոր է, ընդ որում մենք վերջին աշխատանքային քննարկման ժամանակ ֆինանսների նախարարի հետ խոսել ենք և քննարկել ենք, թե այս դեպքում գնաճը ինչքանով կարող է կապ ունենալ, եզրակացությունն այն է, որ գնաճը այս դեպքում որևէ կապ չունի, որտեղ շահութարակ է գործ ունենք, որտեղ գնաճի դեպքում ինչքան գնաճային եկամուտը շատացել է, այդքան էլ ծախսն է շատացել, որովհետև ամեն ինչ հումքը և մնացած ամեն ինչը բիզնեսի համար էլ է թանկացել, և այդպիսի հաջորդ օրինակը, որին մենք բարեբախտաբար պարբերաբար անդրադառնում ենք, ուզում եմ արձանագրել, որ մենք մայիս ամսվա ընթացքում նոր ռեկորդ ունենք պատմական Հայաստանում գրանցված վճարովի աշխատատեղերի, և մայիս ամսին բացարձակ ռեկորդ, այսինքն բոլոր ամիսների համար, մայիս ամսին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է 673,224 վճարովի աշխատատեղ։ Էլի սա ուզում եմ արձանագրել, որ սա այն թիվն է, որ ոչ միայն ուղղակի աշխատատեղ է գրանցված Հայաստանում, կա, այսինքն ենթադրում եմ բոլոր երկրներում, զրոյական աշխատավարձով աշխատատեղեր կան, մենք հաշվառում ենք միայն ու միայն այն աշխատատեղերը, որոնց համար վճարվել է աշխատավարձ և վճարվել է եկամտային հարկ։ Եվ ուզում եմ ցուցանիշները ներկայացնեմ, 2022 թվականի մայիսին, 2021 թվականի մայիսին մեր աշխատատեղերը ավել են 38,273-ով կամ 6%-ով, և 2019 թվականի մայիսի նկատմամբ ավել են 72,359-ով կամ 12%-ով, իսկ 2018 թվականի մայիսի նկատմամբ 125,235 աշխատատեղով։ Այսինքն 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ստեղծվել է, ի հայտ է եկել, ավելի քան 125,000 աշխատատեղ։ Հաջորդ կարևոր նորությունը, որը էլի ռեկորդային ցուցանիշ է, աշխատավարձի ֆոնդն է, այսինքն բոլոր աշխատողներին միասին վճարած աշխատավարձը, և այդ ֆոնդը կազմել է մայիսին 160 միլիարդ 56 միլիոն դրամ, բայց երևի հնարավոր է ռեկորդի հարցում գուցե դեկտեմբերի նախորդ տարվա հետ պետք է ստուգվի, բայց մայիսների համեմատ հաստատ ռեկորդային է, որը նախորդ տարվա մայիսի նկատմամբ ավել է 4 միլիարդ 531 դրամով, իսկ 2022 թվականի մայիսի նկատմամբ ավել է 63 միլիարդ 369 դրամով կամ 65%-ով, այսինքն աշխատավարձային ֆոնդը 18 թվականից ի վեր 65%-ով ավելացել է։ Հաջորդը, որը կարևոր ցուցանիշ է, էլի հարկային ցուցանիշը, եկամտային հարկի ընդհանուր գումարը կազմել է մայիս ամսին 32 միլիարդ 741 միլիոն դրամ, որը 21 թվականի մայիսի նկատմամբ ավել է 3 միլիարդ 811 միլիոն դրամով, իսկ 18 թվականի մայիսի նկատմամբ ավել է 8 միլիարդ 578 միլիոն դրամով։ Ես էլի ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականին եկամտային հարկի հավաքագրումը 20 թվականի նկատմամբ ավել է եղել 29 միլիարդ դրամով, 19 թվականի նկատմամբ
19 թվականի նկատմամբ ավելել է եղել 36 միլիարդ դրամով, իսկ 18 թվականի նկատմամբ 97 միլիարդ դրամով, իրականում 124 միլիարդ դրամով, բայց մենք մեր հաշվառման մեջ, գիտեք, որ եկամտային հարկի վերադարձի մեխանիզմ ունենք, մենք մեր հաշվառումների մեջ վերադարձը հաշվի չենք առնում։ Եվ այո, եւ դրույքաչափը ուզում եմ հիշեցնել, որ եկամտային հարկի եռահարկ դրույքաչափից մենք անցում ենք կատարել համահարկ դրույքաչափի։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք հարկային հավաքագրումների եկամուտների մասին, երբ որ խոսում ենք, երբ որ ասում ենք, որ այսքան եկամուտ է եղել պետական բյուջե, պետք է արձանագրել, որ վերադարձված գումարները այդ թվի մեջ չեն հաշվառվում, որովհետև մենք վերադարձնում ենք ավելացված արժեքի հարկ, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ մենք այլևս բիզնեսին ընդհանրապես պարտք չունենք ավելացված արժեքի հարկի գծով, մինչդեռ 2018 թվականին 126 միլիարդ, եթե չեմ սխալվում, գուցե ավել պարտք ենք ունեցել։ Այսինքն ցանկացած թիվ, որ մենք հրապարակում ենք, դա արդեն վերադարձված գումարները չհաշված։ Չնայած եկամտային հարկի դեպքում այդտեղ մի քիչ վիճակը երկակի է, ամեն դեպքում ես ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականին մենք 32 միլիարդ դրամ եկամտային հարկ ենք վերադարձրել և մոտավորապես 140 միլիարդ դրամի կարգի ավելացված արժեքի հարկ ենք վերադարձրել։ Եվ եկամտային հարկի մասով վերադարձը, եթե միջինացնենք, նու հիմնական մասը տանում է հիպոտեկային վարկի այդ մարման համար է տրվում, և սա նշանակում է, որ մենք ուղղակի էլ էլ է կարևոր արձանագրել, տարվա ընթացքում շուրջ 20,000 ընտանիքի մոտավորապես 1 միլիոն դրամ կամ մի քիչ ավել գումար վերադարձնում ենք։ Այսինքն, բացի այն հայտարարագրված եկամուտները, Հայաստանում ավելի քան 20,000 ընտանիք տարվա ընթացքում լրացուցիչ 1 միլիոն դրամ և ավելի գումար է ստանում պետությունից, կառավարությունից։ Ես ինչի այս վերադարձի հատվածներն ինչ եմ ուզում նշել, որովհետև ես լսում եմ տարբեր մեկնաբանություններ, որ կառավարությունը իբր այդ թվերը, որ հայտարարում է, վերադարձի ենթակա գումարներն էլ մեջն է հայտարարում, իհարկե դա կներեք ոչ ճիշտ մեկնաբանություն է, հակառակ դեպքում մենք հիմա պետական բյուջեի պահոստային ֆոնդը չենք մեծացնի, որովհետև այլ կվերադարձնենք գումարները, այս ամեն ինչը ասվում է գումարները վերադարձնելուց հետո, բայց շարունակելով ցուցանիշները շատ կարևոր է ոչ միայն համախառն աշխատավարձը, այլև միջին ամսական աշխատավարձը, այսինքն մեկ աշխատողի հաշվով 2022 թվականի մայիսին կազմել է 237,745 դրամ, որը 2021 թվականի մայիսի նկատմամբ ավել է 25,592 դրամով կամ 12%-ով, սա շատ կարևոր ցուցանիշ է հաշվի առնելով գնաճը, այսինքն աշխատող մարդու միջին աշխատավարձը 12%-ով աճել է, 2019 թվականի նկատմամբ ավել է 50,667 դրամով կամ 27%-ով, իսկ 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 61,306 դրամով կամ 34,7%-ով։ Սրանք կարծում եմ շատ կարևոր ցուցանիշներ են և պետք է հույս ունենալ, որ աշխատատեղերի աճը, այսպիսի տեմպը մենք կկարողանանք պահպանել, դրա համար կան նախադրյալներ, մնում է, որ մենք հետևական լինենք մեր ծրագրերի իրականացման գործում և ավելի որակյալ դարձնենք դրան։ Այսքանը սպասում ենք նոր նախագծերի, նոր ծրագրերի, եթե լրացուցիչ մեկնաբանություններ կան, համեցեք, եթե չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք
հարց համար 25-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի նոյեմբերի 16-ի 17.08-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկվող նախագծով ուզում ենք մի շարք փոփոխություններ իրականացնել համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ իրականացվող սուբվենցիոն ծրագրերում։ Մասնավորապես 4 փոփոխություն ենք առաջարկում իրականացնել այս կարգի մեջ, որոնցից մեկը խոշոր է եւ ռեֆորմային։ Ինչի մասին է խոսքը։ Մենք պարբերաբար այդ քննարկումները ունեցել ենք եւ ձեր կողմից ունեցել ենք հանձնարարական այնպես անել, որ հաջորդ տարի իրականացվող սուբվենցիոն ծրագրերի հաստատթղթային նախագծման եւ այլ աշխատանքները անենք այս տարի, որպեսզի աշնարական աշխատանքները իրականության մեջ սկսվեն ավելի վաղ, եւ վերջապես կարողացանք այդ փոփոխություններին հասնել, եւ առաջարկող նախագիծը հետեւյալն է. մեր համայնքները միջև այս տարի հուլիսի 10-ը սուբվենցիոն հայտերը ներկայացնեն մարզպետարաններ, մարզպետարանները միջև հուլիսի 15-ին կներկայացնեն նախարարություն, մենք արդեն գործընկերների հետ կշրջան առենք, քննարկենք, հավանություն կտանք, այդ ամբողջ պրոցեսը կսկսվի աշխատել եւ վերջնաժամկետը նախագծերի ներկայացման միջև նոյեմբերի 30-ն է։ Նոյեմբերի 30-ից միջև փետրվար մենք արդեն փուլերով փոխվարչապետի գլխավորությամբ այդ նիստերը կանենք, այսինքն մաքսիմում ամենաուշը, որ ծրագիրը կգնա համայնք եւ մրցույթ կհայտարարվի, դա փետրվարն է, փետրվարի 1-ը կամ 2-ը, բայց կլինեն ծրագրեր, որոնք դեկտեմբերին արդեն հաստատված կտանք համայնքին, համայնքը այդ ամիսներին մրցույթ կհայտարարի, կունենա շինարար եւ եղանակների վայրնապաստնելուն պես մեծ հաշվով մարտ ամսից կարելի արդեն շինարարական աշխատանքները իրականացնել։ Այս բոլոր ժամկետների մեջ նաև կարևոր է, որ համայնքների միջնաժամկետ ծախսային ծրագրերն ենք մենք հաշվի առնել բյուջետային գործընթացը, որպեսզի այդ բոլոր փուլերը իրար հետ ներդաշնակ կարողանանք համայնքում մենք անցնենք, որպեսզի հավականին հաստատի եւ ուղարկի։ Սա կարծում ենք կարևոր մեծ փոփոխություն է, այս տարի մի քիչ դժվար կլինի հաշվի առնելով 22 թվականի մեծ ծավալը եւ 23-ի հայտերը, բայց ոչինչ, այս տարի կանցնենք, արդեն ինքը պրոցեսը կսկսի աշխատել, կարծում ենք մեծ փոփոխություն է։ Մյուս փոփոխությունը հետևյալն է, քանի որ մենք համայնքները միավորել ենք, երբեմն նույն համայնքից ստանում ենք միանման ծրագրերի մեծ փաթեթ, բայց տարբեր օբյեկտներում կամ տարբեր բնակավայրում։ Ենթադրենք Խմելու ջրագծի փոփոխություն է 8 բնակավայրում, բայց ինքը մեկ փաթեթ է։ Ենթադրյալ համայնքը հետո մի քանի լոտերի է բաժանում, մրցույթ է հայտարարում, եւ քանի որ մենք եւ համայնքը դիտարկում են դա մեկ ծրագիր, ծրագրի ամբողջ կատարման համար ենք վճարում։ Կան շինարարներ բարեխիղճ անում են, կան շինարարներ ինչ որ պատճառներով ծրագիրը արագ չեն անում, եւ մենք ստիպված չենք կարողանում վճարել բարեխիղճ անող շինարարին։ Հիմա առաջարկում ենք ըստ արված ծրագրի փոփոխություն անել այն շինարարները, այն լոտերը, որտեղ աշխատանքները առաջ են գնում նորմալ է, այդ շինարարը կվճարվի, ով դեռ չի արել, չի վճարվի։ Այսպիսի խնդիրներ հիմա բախվում են համայնքները, սրանով կարգավորում ենք, որ չլինի։ Մյուս խնդիրը, որ փորձում ենք կարգավորել, համայնքների միավորման գործընթացի հետ է կապված, հաշվի առնելով, որ դեռ այս գործընթացը շարունակվում է եւ սեպտեմբերին ունենք խոշորացում, նախատեսում ենք այն համայնքներում, որտեղ կլինի խոշորացման գործընթաց եւ կարող է ինչ-ինչ խնդիրներ առաջանալ ավական ու չձևավորման նիստերի չկայացման, բայց հաշվի առնելով, որ մենք տրամադրված ենք համայնքներին աջակցել, հնարավորություն տանք նման համայնքները այս ժամկետներից դուրս նորից կարողանան դիմել սուբվենցիոն հայտերի համար, որպեսզի չստացվի, որ ավական ու չկազմավորվելու հետևանքով ամբողջ համայնքը մնա առանց ծրագիր։ Չորրորդ փոփոխությունը նորից ձեր հանձնարարությամբ կապված է սալարկման ուղղությամբ արվող աշխատանքների հետ։ Փոխել ենք կառավարության աջակցության տրամադրման չափը 50%-ից մինչև 70%, 50% բարձրլեռնային բնակավայրերում 65% և սահմանամերձ բնակավայրերում 70%։ Հիմնականում այս 4 փոփոխություններն են, որոնց մեջ նորից ուզում եմ ընդգծել գլխավոր մեծ փոփոխությունը, որ մենք հաջորդ տարի իրականացվող սուբվենցիոն ծրագրերը արդեն կսկսենք այս տարի հուլիս ամսից։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սանոսյան։ Այո, շատ կարևոր բարեփոխում է, ընդհանուր առմամբ էլի մեր եզրակացությունը շարունակում է մնալ այն, որ այնտեղ, որտեղ մենք խնդիրներ ունենք, երբ որ ուզում ենք ախտորոշել խնդիրները, տեսնում ենք, որ
պետական մեխանիզմի ինստիտուցիոնալ կայացման եւ ինստիտուցիոնալ աշխատանքի մեջ է խնդիրը եւ ահա սուբվենցիոն համակարգով մենք արդեն քանի տարի աշխատում ենք եւ անընդհատ փորձում ենք լավարկել, որպեսզի այդ սուբվենցիոն համակարգի աշխատանքը լինի հնարավորինս սահուն եւ հնարավորինս արդյունավետ։ Մի քանի անգամ խոսել ենք կառավարության նիստում այդ մասին եւ հետեւաբար այս տարի առաջին անգամ մենք սուբվենցիոն ծրագրերի վրա աշխատանքը կսկսենք հուլիսից եւ ոչ թե արդեն հենց, այսինքն նախորդ տարվա հուլիսից եւ ոչ թե տվյալ տարվա փետրվարից, եւ այո, ինչպես ասացիք, եկեք պայմանավորվենք, որ փետրվարի 1-ը լինի այն ժամկետը, երբ որ արդեն ծրագիրը հաստատված, պետքա վերադառնա համայնք եւ համայնքը մրցույթ հայտարարի, որպեսզի արդեն մարտին լինեն հաղթողներ եւ շինարարական աշխատանքներ սկսեն։ Հաջորդ կարևոր թեմայի մասին խոսել ենք էլի նախորդ նիստերից մեկում, կապված գյուղական փողոցների սալարկման ծրագրի հետ։ Մենք էլի կառավարության տոկոսը ֆինանսավորման ավելացնում ենք այդտեղ եւ դա նույնպես շատ կարևոր ծրագիր է, բայց նաեւ ես մի թեմա էլ կա, որ այսպես որպես դիտարկում ուզում եմ ասել, կապված փողոցների հետ։ Ընդհանրապես պետք է հաշվի առնել, որ շատ երկար տարիներ շատ գյուղերի, շատ փողոցներ իրենք չեն ունեցել որևէ, այսինքն այսպես ասած, պատշաճ վիճակում չեն եղել, եւ գյուղական համայնքներում, բնակավայրերում ընդհանրապես ես զգում եմ, որ փողոցների սպասարկման այդ բանը, մշակույթը ոնց որ բան ա եղել, կամ մոռացվելա, կամ դուրս ա եկել։ Ինչ եմ ասում, օրինակ շատ բնակավայրերում, երբ որ ճամփորդում ենք, տեսնում ենք, որ ենթադրենք 6 ամսվա կամ մի տարի արված կամ ասֆալտ է, կամ փողոց է, որը սալարկվել է, բայց ասենք նախ փողոցի վրա արդեն գոյացել ա շերտ, բերուկների, անձրևի, քամու եւ այլն եւ այլն, եզրակարերի եւ փողոցի անկյունում ձևավորվել ա բերուկների շերտ, անձրևի, քամու, սելաֆի եւ այլն։ Ես նաեւ շատ կարեւոր եմ համարում, որ մենք հետեւական լինենք, որպեսզի գյուղական համայնքներում փողոցներ պետք ա սպասարկվեն։ Ընդհանրապես ինչքան ճիշտ է մեր օրակարգում, առաջնային խնդիր է եղել եւ շարունակում է մնալ փողոցների, ճանապարհների, մայրուղիների կառուցումը, բայց չպետք է մոռանանք, որ կառուցումից հետո դրանք պետք է սպասարկել, որպեսզի ծախսված գումարը լինի մաքսիմալ արդյունավետ։ Ես օրինակ տեղեր են եղել, երբ որ 6 ամիս առաջ արված աշխատանքը այսօր արդեն ըստ էության չի երևում, որովհետև չի սպասարկվում փողոցը, չի սպասարկվում համայնքը, չի սպասարկվում, եւ այնտեղ որտեղ պետք է տեխնիկա ձեռք բերել, տեխնիկա ձեռք բերել, այնտեղ որտեղ հնարավոր չի, դա ձեռքով էլ կարելի անել, այսինքն համապատասխան ծառայություն, աշխատատեղ եւ այլն։ Սա պարտադիր է եւ կարեւոր է, եւ մենք այս մեր նշաձողերը պետք է անընդհատ բարձրացնենք, որպեսզի այդ գյուղական փողոցներում պետք է գծանշում ունենանք, պետք է ճանապարհային նշան ունենանք եւ այլն եւ այլն եւ այլն։ Նկատի ունեմ այնպես չի, որ մենք ասֆալտ արեցինք կամ սալարկեցինք, ասցինք արեցինք, ավարտվեց։ Այս բոլոր սուբվենցիոն ծրագրերի մեջ մենք պետք է տակը ֆինանսական սխեմա դնենք, որպեսզի համոզվենք, որ համայնքները հետագայում դա նաեւ սպասարկելու են, որովհետեւ դա նաեւ ծախսի արդյունավետության խնդիր է։ Եվ կուզենայի փոխվարչապետի, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի եւ մեր մարզպետների ուշադրությունը հրավիրել սրա վրա։ Շատ կարեւոր է, որ համայնքները պատշաճ ձևով արված, ընդհանրապես ամեն ինչ ինչ որ պետական եւ համայնքային միջոցներով կառուցվում է, դրա հետագա սպասարկումը նույնքան կարեւոր է, ինչքան բուն կառուցումը, եւ սուբվենցիոն ծրագրերի համատեքստում էլ մանավանդ որ մենք ունենալու ենք համայնքների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը եւ այլն, կառուցված օբյեկտների հետագա մանկապարտեզների հարցում մենք այդ խնդիրը լուծել ենք, բանաձևը դրել ենք հիմքում, որ
մանկապարտեզը կառուցվեց, հանձնվեց համայնքին, արդեն հետագա սպասարկում աշխատավարձ, կոմունալներ եւ նույնն էլ պետքա փողոցը անենք։ Բա մենք փողոց ենք կառուցում, ասենք համայնքում։ Բա համայնքին հարց չենք տալիս, հարգելի համայնք, այս փողոցը ո՞նց եք սպասարկելու։ Դրա համար իրանց բյուջեում պետքա լինի համապատասխան միջոցներ եւ սպասարկող ընկերություն եւ այլն, կամ կարող է համայնքը ինքը կոմունալ ծառայություն ունի եւ այդ կոմունալ ծառայության միջոցով է։ Սա եկեք արձանագրենք, որովհետեւ ես հիմա տեսնում եմ, որ դա համատարած խնդիր է, ամենուրեք։ Ես համայնքներում չեմ տեսել որևէ փողոց, որը երևա, որ ինքը սպասարկում է, եւ այս խնդիրը պետքա պարտադիր լուծել։ Այսինքն փոխկապակցվածության մեջ դնել սուբվենցիոն ծրագրերի հետ։ Ցանկացած օբյեկտ, որ շահագործման հանձնվում, իր հետագա շահագործման սխեման պետք է լինի ծրագրի բաղկացուցիչ մաս։ Համանքի բյուջեն պետք է երևա միջնաժամկետ ծախսերի ծրագրում է երևա և այդպես շարունակ։ Որտև կառուցել և թողել, որ երկու տարի հետո ինքը նորից ցեխի տակ կորի, ուզում եմ հիշեցնել մեր խնդիրը, մենք ծրագրեր անում ենք մեր բնակավայրերը ցեխից ազատելու համար։ Եվ մեզ համար տարբերություն չկա այդ ցեխի շերտի տակ թարմարած ասֆալտա, թե չէ։ Եթե թարմարած ասֆալտա, ուրեմն պետքա ցեխի շերտ չգոյանա նոր այդ ասֆալտի վրա։ Իսկ այսօր վստահաբար ասում եմ, որ գոյանում է այդ ցեխի շերտը, հետևաբար զբաղվեք, զբաղվելու մեխանիզմներ ո՞նց է, սուբվենցիոն ծրագրերի հետ շահագործման ֆինանսական սխեման պետքա հստակ երևա։ Համեցեք, եթե համեցեք։ Եթե թույլ կտաք, պարոն վարչապետ, հիմա սուբվենցիոն ծրագրերը, որ մենք հաստատում ենք, նախագծերի մեջ պարտադիր է, որ գծանշումներ և ճանապարհային նշաններ լինեն, այդ մասով կարգավորել ենք, որ նման հայտեր ընդունենք, որպեսզի շինարարության ընթացքում տեղադրվեն։ Ես նորից կցանկանայի խոշորացումից խոսել, ինչի համար խոշորացումը բերեց նրան, որ հիմա մեր բոլոր համայնքները ունեն հոակներ, սպասարկման հոակներ, եւ եթե առաջ մի գյուղում կար ինչ-որ տրակտոր, միտեղ գրեյդեր, երրորդտեղ ինչ-որ զիլ ունեին, ինչ-որ բան էին անում, հիմա այդ բոլորը միավորվել է, մեծ պարկ է դարձել, եւ մենք չենք բավարարվել դրանով, գիտեք, որ տարածքային զարգացման հիմնադրամով ունենք խոշորացված համայնքներին աջակցության ծրագրեր, միջև այս պահ արդեն 19.5 միլիոն ԱՄՆ դոլարի տեխնիկա է տրամադրվել հայաստանյան համայնքներին։ Օրինակ նախորդ տարի 21 թվականին 64 նման տեխնիկա են տրամադրվել, դրանց մեջ կա նաև այդ, չգիտեմ, գրական այդ ավել անող այդ մեքենաները, որոնք փոշեկուրներ կան, մակրոխ տեխնիկաներ կան, եւ ենթադրվում է խոշորացված համայնքի պարկը, որ այսպես կազմավորվի, մեծանա, այս տարի էլ շատերին ունենք, կտանք, իրենք կարողանան արդեն ոչ միայն գլխավոր փողոցները սպասարկեն, այլ երկրորդական, երրորդական, որոնք սուբվենցիաներով ասֆալտապատել կամ սալարկել։ Պարոն Սանուսյան, դե մենք հիմա հեռու ենք կանխավարկածից, որ մեր մոտ հիմա այնքան տեխնիկա կա, որ կարելի է բոլոր տեխնիկայով անել։ Եկեք հակառակ կողմից նայենք, փողոցը պետք է լինի մաքուր, անկախ նայած դա գյուղում է, թե քաղաքում է։ Ես նկատի ունեմ, միլիոններ ենք ծախսում, փողոց են կառուցում, լավ են անում և պիտի շարունակենք, բայց մեկ անձրևը գալիս է, չէ, կամ քամին բերում է ինչ-որ բան, դա հետո պետք է մաքրել, եթե չանենք 6 ամիս հետո, մի տարի հետո, այդ լավ արած ասֆալտի վրա 10 սանտիմետր ցեխ առաջանալու, հետևաբար ասում եմ համայնքների հետ պետք է աշխատել, որ այս խնդիրը լուծել, օրինակ կարող է համայնք լինի, որտեղ կամ բնակավայր, որտեղ մի հատ 500 մետրանոց փողոց է կառուցած, մնացած փողոցները բոլորը քանդված ցեխով, կապ չունի այդ մի 500 մետրանոց փողոցը, պետք է լինի կատարյալ մաքուր։ Եվ սրանք, գիտեք, ես երբեմն մտածում եմ, ասում եմ կառավարության նիստում հիմա ասենց հարցեր են քննարկում, մարդիկ կասեն, ես ինչից են խոսում, էլ նայեք մեր երկիր ինչ մարտահրավերների առաջ է կանգնած, եկել են բան են, բորձյուրի տակ հավաքված ցեխն են քննարկում, բայց իմ խորը համոզմունքն է նա, որ այս ու այս բևեռները իրար հետ գենետիկ կապ ունեն, որտև դա բանա, դա ընդհանուր հայացք է, ընկալում է, մտածելակերպ է, այն պրոբլեմները, որ մենք ունեցել ենք և ունենք, ես այդ պրոբլեմների բանը, արմատը տեսնում եմ այդ 30 տարի ցեխի մեջ կորած փողոցներով, փողոցների մեջ, և որ դա մեզ համար նորմալ է եղել, որ դե գյուղ տեղա, ինչ անենք, որ ինչ պարտադիրա, որ կանայք կաբլուկով կոշիկ հագնեն, որ դոս սապոգով գնան կան, օրինակ, կամ երեխեքը, սրանք իրար հետ ուղիղ կապ, և հարցեր կա, ես զարմանում եմ, էլի, ինչ դժվար են լուծում, օրինակ,
նայում եմ հիմա, քանի անգամ է, մի 7-8 անգամ այս թեմայով կառավարության նիստին երևի խոսել եմ։ Կառավարության նիստին էլ խոսում եմ, որ հրապարակային է լինի, որ խորհրդա։ Հիմա այն օրը գնում ենք մի տեղ, ճանապարհին մի ծրագիր է սկսել իրականացվել, որը ես մի քանի անգամ նախարարին ասել եմ, բա ֆինանսները հատկացրել ենք, ինչի՞ չսկսել, վերջ է ծրագիր սկսել, լավ է, շատ լավ է սկսել։ Հիմա շրջանցիկ ճանապարհ կա, պետք է ճանապարհից դուրս գալ, շրջանցել գնալ մյուս ճանապարհը, բնականաբար նշաններ են դրած, որ շրջանցիկ ճանապարհ, բանի արագության սահմանափակում, չգիտեմ, ինչ-որ ժապավենով փակած, չէ՞։ Հիմա այդ ընկերությունը այդ ծրագրով, եթե ես ճիշտ գիտեմ, էլի, որ ոնց է աշխատում մեխանիզմը, հատկած չի տալիս, կաշառք չի տալիս, միլիոններ է աշխատում։ Այդ ցուցանակը, որ գրածա վրեն շրջանցիկ ճանապարհ, երևի մի 62 տեղի ճմրթած, այն ժապավենը, որով փակված է, երևի 62 թվից ինչքան շինարարություն են արել այդ նույն ժապավենով, ճանապարհային նշանները տրակտորի տակ ընկած, լսեք, դժվար է, դա հարգանք է, չէ՞, վերջ անցնողի նկատմամբ։ Այն բանը, ճանապարհը փակել են ինչ-որ բետոնի կտորներով, որոնք երևի բանից են մնացել, երկրորդ համաշխարհային պատերազմից, որ հակատանկային ինչ-որ բաներ են ստեղծել այն ժամանակվան։ Լսեք, ախր, նայում ես, չես հասկանում, էլ ասենք մարդիկ, այդ շորերի թեմային ինչքան անդրադարձանք, պարոն Ղուլարյանը, չին հրապարակների վիճակի թեմային ինչքան անդրադարձանք, հլավեք, 50,000 դրամ դժվար, 100,000, միլիոններ են աշխատում, միլիոններ, այդ շրջանցիկ ճանապարհ, ընդ որում ես կասկածներ ունեմ, որ ընկերությունը սեփականը չունեն, իրանք իրար փոխանցում են, ասում են շրջանցիկ է մոտը, տա են բանի, ասում են հա ուղարկի, որ 3,000 դրամ հանկարծ ավել չծախսեն, սա կուլտուրա է, աշխատանքի պարզ կուլտուրա, ես չեմ ասում, կարող է նույնիսկ միլիոններ չեն էլ աշխատում, կարող է երբեմն վնասով են աշխատում, բայց դա կուլտուր, օրը 1,000 մարդը տեղով անցնում է, չէ, օրը 1,000 մարդ, ու այդ ճմրթած, որ տեսնում, արդեն ասում ես, լավ, ես մարդիկ ես ճանապարհը ինչ որակով են բասարքելու, եթե պարս 4 հատ ցուցանակ, 4 հատ թիթեղի ցուցանակ, մեզ հայտնի, ասենք հնարավոր չի, նոր, կարելի այդ նույնը նորոգել սեփական միջոցներով, դզել, ներկել, բան անել, շուշաթղթել և այլ, դա մարդկանց նկատմամբ, երկրի նկատմամբ, անցնողների նկատմամբ վերաբերմունք է, չի կարելի սենց ախր, էլ չեմ ասում, թող մեր տեսչական մարմիններն էլ պետք է այդ ամեն ինչին ուշադրություն դարձնեն, ես չգիտեմ, գրած է որևէ տեղ, որ դա պետք է այդպես լինի, թե չէ, բայց կարելի է ուղղակի ասել ժողովուրդ ջան, բայց ասենք դուք ձեր աշխատանքային միջավայրը դժվար է կահավորել, որ անցնելիս բան չլինեն, սվարկի նման աչքերը չծակի, հենց անցնես տենց մարդիկ են գործ են անում, աշխատում են, շատ պարզ բաներ են, ու իմ համոզմունքներն այն, որ ես ամեն ինչը ինչ կա, մի շղթայի սենց տարբեր ուղակներ են, և էլի հերթական անգամ խնդրում եմ տարածքային կառավարման և նախարարության և քաղաքաշինության կոմիտեին և տեսչական մեր մարմիններին զբաղվել աշխատանքի կուլտուրայի հարցերով, սրանք շատ կարևոր բաներ են։ Եվ ուզում եմ նաև խնդրել, որ մեր մարզպետները բնակավայրերի այդ սալարկման բաներին հատուկ ուշադրություն դարձնեն, որպեսզի ծավալները մեծանան։ Դե պայմանավորվել ենք կաթիլային ոռոգման հետ կապված էլ առաջիկայում հույս ունեմ էլի որոշում կգա, որով այդ հարցը կլուծենք, համեցիք։ Պարոն վարչապետ, մենք նայեցինք ձեր հանձնարարականով կաթիլային ոռոգման հետ կապված, որ անցած անգամ համայնքներում նաև խոսեցինք, մեծ հաշվով կարգի մեջ փոփոխություն անելու անհրաժեշտություն չկա, քանի որ մենք ունենք ոռոգման համակարգեր բաժին, որը մեզ ամբողջովին թույլ է տալիս այդ ծրագրերը արդեն կյանքի կոչել, դրա համար այս փաթեթում չներառեցինք, այսինքն ավելի շատ պետք է մենք մարզպետները, համայնքապետերը աշխատենք նման ծրագրեր բերենք, ընդ որում ես հետ նայեցի, մի քանի այդպիսի ծրագիր արվել է, հիմնականում կարգավորիչ դեր կատարող, այսինքն փորձն էլ կա, դրա համար կարգի մեջ ոչինչ չփոխեցինք, ավելի շատ այլ աշխատանք է պետք անել, որ ակտիվանան նման ծրագրերը։
Շատ լավ, այդ դեպքում ուրեմն մնում է, որպեսզի մենք որևէ գուցե մասնավոր հատվածից խորհրդատվական ընկերություն կամ ինչ-որ խումբ ներգրավենք, որպեսզի համայնքները այդ փորձը չունեն։ Իրենք գիտեն ճանապարհ կառուցելու փորձը ունեն, լուսավորություն քաշելու փորձ ունեն, ընդհանուր ջրային համակարգ խովակներ քաշելու փորձ ունեն, բայց սա բացարձակապես նոր տեխնոլոգիա է, և ինձ թվում է մենք կարող ենք և պիտի ներգրավենք մասնագիտացված կամ ընկերություններ կամ նախարարությունը, չգիտեմ, եթե այդ կարողություններն ունի էկոնոմիկայի նախարարությունը, գնալ համայնք և խորհուրդ տալ, թե որտեղ կարելի է այդ գործը անել։ Շատ ճիշտ նշեցիք, մենք պետք է աշխատենք նախ մոդուլները կազմենք, հետո այդ մոդուլները ներկայացնենք մարզպետարաններին, իրենք էլ արդեն խորհրդատվական ճանապարհներով, քանի որ շատ ճիշտ նշեցիք, համայնքից համայնք ռելիեֆների տարբերությամբ ծրագրերի իրականացման հնարավորությունները շատ տարբեր են։ Մենք ամեն դեպքում հայտերը ընդունելու իրավական որևիցե խնդիր չունենք, այս պահին գործող կանոնակարգերով էլ նման հնարավորությունը կա սուբսիդավորման, կհայտարարենք, մոդուլները կմշակենք, կներկայացնենք համայնքին։ Բայց եկեք պայմանավորվենք, որ խելացի անասնագոմերի պատմությունը չբերենք, այսինքն մենք պետք է գնանք համայնք, բնակավայր, ասենք մենք խորհուրդ ենք տալիս, որ այսինչ տեղը, այսինչ որտեվ ջրի հաշվարկ պետք է արվի, այսինքն դա շատ լուրջ աշխատանք է, և պետք է օգնենք, որպես մեր բնակավայրերը բան անեն, զբաղվեն դրանով, դա շրջադարձային նշանակություն կունենա և գյուղատնտեսության համար, և ընդհանրապես ջրի կառավարման իմաստով, այնպես որ եկեք կոնկրետ պլան ունենանք։ Շատ լավ, եթե այլ դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցը համար 30-ը Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև զարգացման ուղղված համագործակցության դրամաշնորային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցազեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան, համեցեք պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով նախատեսվում է հավանություն տալ Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև զարգացման ուղղված համագործակցության դրամաշնորհային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Համաձայնագիրը բազմից շրջանառվել է շագրգեր մարմինների միջև և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հետ, այս պահին ունենք համաձայնեցված տեքստ։ Հինգամյա դրամաշնորհային համաձայնագրի նպատակն է աջակցել Հայաստանի ժողովրդավարության և տնտեսական կայունության ամրապնդման ուղղված բարեփոխումների գործընթացին։ ԱՄՆ ՄԶԳ-ի ընդհանուր նախատեսված ներդրումը կազմում է 120 միլիոն ամերիկյան դոլար, որը կհատկացվի մասնաբաժիններով։ ԱՄՆ ՄԶԳ-ն նախատեսում է բաշխել իր ընդհանուր ներդրումը նպատակների միջև հետևյալ կերպ. Առաջինը՝ շուրջ 68.6 միլիոն ԱՄՆ դոլար ժողովրդավարության խթանման համար, շուրջ 51.4 միլիոն ԱՄՆ դոլար տնտեսական անվտանգության բարելավման համար։ Համաձայնագրում սահմանված են նշված երկու նպատակների ներքո իրականացվելիք գործողությունները և համապատասխան ցուցանիշները։ Ժողովրդավարության խթանման նպատակով ԱՄՆ ՄԶԳ-ն աջակցություն կտրամադրի Հայաստանի կառավարության կոռուպցիայի դեմ պայքարում, արդարադատության, պետական կառավարման համակարգի և պետական ինքնակառավարման բարեփոխումներում։ Փաստաթղթով սահմանված գործողությունները միտված են լինելու մարդու իրավունքների պաշտպանությանը, քաղաքական հաշվետվողականության ինստիտուտների հզորացմանը, ընտրական և քաղաքական գործընթացներում բարեվարկության պահպանմանը, երկրի արտակարգ իրավիճակներում, օրինակ COVID-ին և այլ վարակիչ հիվանդություններին արձագանքելու կարողությունների ամրապնդմանը։ Տնտեսական անվտանգության բարելավման նպատակով ԱՄՆ ՄԶԳ-ն կաջակցի պետական հատվածին ստեղծելու արդյունավետ և գործող համակարգեր և գործընթացներ, կաջակցի ներառական տնտեսական ռազմավարությունների իրականացմանը, կոժանդակի արդյունավետ ներդրումների համար կապիտալ միջոցների բացահայտմանը։ Իլրումն փոքր և միջին ձեռնարկություններին իր կողմից ցուցաբերվող օգնության ԱՄՆ ՄԶԳ-ն օգնություն կտրամադրի նաև ավելի մեծ ներդրումներին, որոնք նպաստում են մեծ թվով ֆորմալ աշխատատեղերի ստեղծմանը և տնտեսական աճին։ Խնդրում եմ հաստատել։
Շնորհակալ եմ, շատ կարևոր համաձայնագիր է, ասվեց արդեն 120 միլիոն դոլարի ներդրում է իրականացվելու ժողովրդավարության կոռուպցիայի դեմ պայքարի և տնտեսական անվտանգության և ինստիտուցիոնալ զարգացման բնագավառում։ Իհարկե ժողովրդավարության զարգացման առումով ներառում է նաև ընտրական իրավունքի և ընտրական համակարգի բարելավումը։ Ես ուզում եմ մի օրակարգի վրա մեր ուշադրությունը հրավիրել, անկախ նրանից, թե ինչքանով է ուղիղ առնչվում այս համաձայնագրի հետ։ Մենք թվային բարեփոխումների շատ կարևոր մի փուլ ունենք և քաղաքական առումով մենք պետք է խնդիր դնենք, որ այսինքն չմոռանանք խնդրի մասին, որ մենք ունենք, դա հետևյալն է, որ ընտրական գործընթացը ի վերջո մեր պետք է տեղի ունենա մեկ միասնական փաստաթղթով, անձահաստատով, և դա պետք է լինի այդ նույնականացման քարտը։ Սա շատ կարևոր է, շատ կարևոր է, և ես ուզում եմ, որ մենք կենտրոնանանք այս խնդրի վրա, ուզում եմ հիշեցնել, որ հիմա մենք մի քանի փաստաթուղթ ունենք ընտրական, նույնականացման քարտ, անձնագիր, կենսաչափական անձնագիր, և մեզ անհրաժեշտ է ունենալ հենց հատկապես նույնականացման քարտ, դրանով ընդ որում, որը պետք է ընտրական տեղամասում սարքը, քարտը կարդացող սարքեր էլ ունենանք, որ ընդհանրապես բոլոր թեմաները ընտրական որևէ մանիպուլյացիայի հետ ինստիտուցիոնալ առումով կլուծի, չնայած մենք Փառք Աստծո վերջին երկու ընտրություններում որևէ նման խնդիր չենք ունեցել, բայց ամեն դեպքում այս հարցում որևէ լարվածություն բացառելու թեկուս տեսական միջոցը հենց սա է, որ մենք նույնականացման քարտով անցկացնենք ընտրությունները մաքսիմալ էլեկտրոնային ձևով, ասենք մարդը գալիս է, նույնականանում է և արդեն հաշվառում է նաև էլեկտրոնային համակարգը իր քվեարկած լինելը, որը և տեսական և գործնականում բացառում է այլ տեղամասում այդ մարդու քվեարկած լինելը, և ընդ որում սա կլուծի նաև ընտրացուցակների խնդիրը, որովհետև ID քարտ կունենան միայն այն մարդիկ, ովքեր ներկայացել են և ստացել են, կամ մենք գիտենք իրենց ինչ-որ ձևով առաքել ենք, և դրանով բոլոր հարցերը կփակվեն։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ, չկա, նստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարցահամար 28-ը, Մարդկային զոհերի, մարդու առողջության ու շրջակա միջավայրին զգալի վնասի, խոշոր նյութական կորուստների և մարդու կենսագործունեության բնականոն պայմանների խախտման հանգեցնող կամ նման իրավիճակներ առաջացնելու վտանգի դեպքում հրատապ համարվող կարիքների բավարարման շրջանակներում շինարական աշխատանքների գնման գործընթացի կազմակերպման կարգը հաստատելու մասին հարցը, զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել հարցի նախապատմությունը, մենք դեռ անցյալ տարվա ընթացքում ունեցել ենք մի շարք դեպքեր, երբ անհրաժեշտություն է առաջացել հրատապ որոշակի աշխատանքներ կատարել, բայց մեր օրենքով սահմանված ընթացակարգերը պարտադիր որոշակի փուլեր նախատեսելով գործընթացը ընդհանուր առմամբ դարձնում են շատ ժամանակատար նախապատրաստական տեսանկյունից, և ձեր հանձնարարությամբ մշակեցինք օրենքի փոփոխության նախագիծ, որը պետք է որոշակի արտակարգ իրավիճակներում կառավարության սահմանած դեպքում միայն, սա ուզում եմ շեշտել, որ ընդհանուր բնույթ առայժմ չի կայելու, կարողանանք ապահովել արագընթաց և նաև որակյալ աշխատանք։ Օրենքը ընդունվել է ազգային ժողովում, սա օրենքի կատարումն ապահովող կառավարության որոշումն է, որը պետք է ընթացակարգը նախատեսի, թե մենք ինչպես ենք այդ փուլերը կազմակերպելու։ Ես հիմնական կետերով կներկայացնեմ այն, ինչ պետք է տեղի ունենա։ Նախ մենք ունենք 3 դեպք, երբ որ նախատեսում ենք այդպիսի շինարարական աշխատանքները կատարել նման արագացված ընթացակարգերով, դրանք ճանապարհների, տրանսպորտային օբյեկտների, այսինքն կամուրջ կամ նման կառույցներ և շենքերի և շինությունների դեպքերն են։ Ունենք 2 գերատեսչություններ, որոնք լիազորված են կազմակերպել այդ գործընթացը, ճանապարհների և տրանսպորտային օբյեկտների դեպքում դա լինելու է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, իսկ շենքերի և շինությունների դեպքում քաղաքաշինության կոմիտեն,
Եվ փուլերը լինելու են հետևյալը. Երկու նշված գերատեսչությունները սահմանված նախավորակավորման չափանիշներին համապատասխան բաց անժամկետ հայտարարություններ են հրապարակում այն կազմակերպությունների համար, որոնք պետք է իրենց անցյալ հեղինակությունը և վարկը իրենց հաստատող ապացույցներ ներկայացնելով պատշաճ պատվերներ կատարելու վերաբերյալ արժանանային այդ ցուցակներում ներառվելուն, այսինքն նախավորակավորվելուն։ 20 օր հետո այս որոշումը ընդունելուց հետո այդ հայտարարությունները կբացվեն, այս կառավարության որոշումը սահմանում է այն չափանիշները, որոնք ներկայացվում են յուրաքանչյուր ցուցակում ներառվելու համար, մասնավորապես մի քանի օրինակներ բերեմ։ Հիմնական սկզբունքը այն է, որ այդ կազմակերպությունը պետք է նոր աստեղ չլինի, այսինքն պետք է ունենա անցյալ առնվազն 5 տարվա ընթացքում գոնե 3 պայմանագիր, որոնք պատշաճ կատարել է, և այդ կատարված աշխատանքները իրենց բարդությամբ և բնույթով մի կողմից և արժեքով մյուս կողմից թույլ են տալիս ճանաչել իրենց որպես կայացած բարեխիղճ կազմակերպություններ։ Օրինակ, ճանապարհների դեպքում պահանջվելու է, որ այդ կազմակերպությունը վերջին 5 տարում առնվազն ունենա 3 պատշաճ կատարված պայմանագիր, որոնց հանրագումարային արժեքը պետք է պակաս չլինի 3 միլիարդ դրամից, կամ շենքերի և շինությունների դեպքում պետք է վերջին 5 տարվա ընթացքում ունենա 3 պատշաճ կատարված պայմանագիր, որոնց հանրագումարային արժեքը պետք է պակաս չլինի 1.5 միլիարդ դրամից։ Եվ այսպիսի չափանիշներ սահմանված են բոլոր հիմնական աշխատանքների գծով, և նախագծման, և փորձաքննության, և շինարարության, և տեխնիկական հսկողության։ Երբ որ կազմակերպությունները կդիմեն և կհայտնվեն այդ ցուցակում, ընդ որում այն հանգամանքը, որ մենք 20 օրից բացում ենք ցուցակվելու հնարավորությունը, չի նշանակում, որ այդ օրից սկսած ինչ-որ ժամկետ կա, որի ընթացքում կազմակերպությունները կարող են դիմել և ցուցակվել, իրենք կարող են որոշել դա կատարել 2 ամիս հետո, 3 ամիս հետո, երբ որ ցանկանան։ Դա անժամկետ բաց հնարավորություն է։ Եվ երբ որ մենք ունենանք այդ արդեն ցուցակները, և իհայտ կգա անհրաժեշտություն հրատապ նման աշխատանք կատարելու, գերատեսչությունը կամ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը կամ քաղաքաշինության կոմիտեն կնկարագրի դեպքը, ֆունկցիոնալ նկարագիրը, թե ինչ աշխատանք է, որ պետք է տարվի մրցույթի։ Ուզում եմ շեշտել, որ սա լինելու է մրցակցային ընտրություն։ Եվ կգա կառավարությունը այդ իրավունքը վերցնելու համար։ Կառավարությունը կհաստատի, որ այդ դեպքում աշխատանքը պետք է կատարվի այս եղանակով, արագացված ընթացակարգով, և բոլոր ցուցակում ներառված կազմակերպություններին համապատասխան գերատեսչությունը գրավոր կտեղեկացնի այդ գնման կոնկրետ առարկայի և պայմանների վերաբերյալ։ Կազմակերպությունները, որոնք ցուցակում են, իրավունք կունենան 3 օրերի ընթացքում դիմել և ներկայացնել գնման առաջարկ, գնմանը մասնակցելու առաջարկ, հայտ, և միայն քանի որ նախավորակավորումը ըստ էության տեղի ունեցել ներկայացված որակական պահանջներին համապատասխան, այսինքն ովքեր ցուցակում են, նշանակում է մենք գիտենք կամ մտածում ենք, որ իրենք այդ աշխատանքները կկարողանան կատարել պատշաճ և որակով, այսինքն և նախատեսված պայմաններին համապատասխան և ժամկետներում, ապա իրենցից ամենացածր գին տված կազմակերպություններն էլ, որովհետև 4-ի համար միանգամից է հայտարարվելու այդ մրցույթը և նախագծման աշխատանքների, և նախագծի փորձաքննության, և շինարարության, և տեխնիկական հսկողության, բոլոր 4 ուղություններով ստացված ամենացածր գնային առաջարկները հիմք կհանդիսանան կատարողներին ընտրելու համար։ Եվ ինչպես ենք հետո հետևելու պայմանագրի կատարման ընթացքին, այստեղ մի շատ կարևոր առանձնահատկություն կա։ Այս ընթացակարգը նախատեսում է, որ մենք պետք է փուլային իրականացման հնարավորություն ունենանք։ Ի տարբերություն ներկա ընթացակարգերի, երբ որ մենք ամբողջ նախագիծը պետք է ունենանք տվյալ օբյեկտի սկզբից մինչև վերջ, որ սկսվի արդեն դրա փորձաքննության, նախագծի փորձաքննության և ապակառուցման աշխատանքը, այստեղ ըստ մեր գիրատեսչությունների հայեցողության կարող է ամբողջ աշխատանքը բաժանվել պայմանական փուլերի, և յուրաքանչյուր փուլի համար կատարվի նախագիծ, փորձաքննություն, աշխատանքը սկսի։ Մինչև այս աշխատանքները կկատարվեն, արդեն հաջորդ փուլի նախագծումը կարող է կատարվել, և մենք այստեղ ժամանակ ենք խնայում։ Մեր մոտավոր նախնական գնահատականներով գործընկերների հետ խորհրդակցելով կարծում ենք, որ այս ընթացակարգի հիմնական առավելությունը պետք է լինի այն, որ ընդհանուր պրոցեսի ժամկետը առնվազն 4 ամսով կկրճատի,
3-4 ամսով կկրճատի, եւ եթե իրոք սա հրատապ դեպք է, երբ որ մեզ համար օրը նշանակություն ունի, ապա այդ 4 ամիսները մեծ նշանակություն ունեցող հանգամանք են։ Բան վարչապետ, մեկ ուրիշ հարցի մասն էի ուզում ըստ էության կապելով այս հարցին զեկուցել, սա շատ պարզ մոտեցումն է այն նախավորակավորման կամ ինչի մասին դուք քիչ առաջ նշեցիք, կազմակերպությունային ռեյտինգավորելու։ Ճիշտ է, մենք սա բացառիկ դեպքերում ենք առայժմ փորձում անել, եւ մենք պետք է հաջողությունները եւ դժվարությունները հետո գնահատենք, որ կարողանանք ընթարացնել, բայց մտածում ենք նաեւ, որ սա հետագա նման դեպքերի համար պետք է մեզ փորձ բերի, որ մենք կարողանանք ավելի ընդհանրական չափանիշներ օգտագործել կազմակերպությունների նման եղանակով դասակարգելու եւ ավելի բարեխիղճ եւ իրենց պայմանագրային պարտավորությունների ժամանակին ծավալով կատարած կազմակերպությունների նախապատվության իրավունք տալու համար։ Եվս մեկ բան պետք է բնականաբար պարզաբանեմ, թե եթե այդ կազմակերպությունները հայտնվել են ցուցակում, ապա որ դեպքում կարող է դուրս գան ցուցակից։ Եվ դա պետք է լինի այն դեպքում, եթե կազմակերպությունը իր կամքով որոշում է, որ դիմում է ցուցակից դուրս գալու համար, կամ եթե այդ կազմակերպությունը պետության հետ հարաբերություններում որևէ դեպքում իր պայմանագրային պարտավորությունները չի կատարել եւ հայտնվել է սեր ցուցակում, ապա դա հիմք է այս նախավորակավորման ցուցակից տվյալ կազմակերպությանը դուրս հանելու համար։ Սա հիմնական կարգավորումներն են, բնականաբար աշխատանքի ընթացքում առաջ կգան խնդիրներ, որոնք խղկելու անհրաժեշտություն կառաջացնեն, եւ մենք կարծում ենք, որ արագ այս ընթացքը մեկնարկելով եւ առաջին 2-3 դեպքերը կազմակերպելով կկարողանանք նաեւ եթե խնդիրներ կառաջանան դրանց կարգավորումները վերել, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, կրկին շատ կարեւոր փոփոխություն է, բարեփոխում է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ երբ որ Երևանում դեպքեր տեղի ունեցել, դժբախտ պատահար գազի արտահոսքից շենքի շքամուտքից մեկը փլուզվել էր, եւ մենք արձանագրեցինք, որ դեպքից մի տարի հետո Չնայած կառավարությունը ֆինանսավորումը հատկացրել էր, այսինքն ինչ պետք է հայտարարել էր ֆինանսավորումը հատկացրել, դեպքից մեկ տարի անց այնտեղ ըստ էության շինարական աշխատանքներ չէին սկսվել, եւ դա եղավ, այսպես ասած, վերջին կաթիլը, որ մենք ասենք, որ ի վերջո մենք պետք է մեխանիզմ ունենանք, երբ որ արագ անհրաժեշտություն կա, եւ ինչ պատճառ, որովհետեւ մրցույթ պետք է լինի, նախագիծ պետք է լինի, հետո ու տենց, ասենք ամեն ինչ նորմալ էր, բայց ըստ էության շենքը չկար, եւ հիմա մենք այս մեխանիզմը ստեղծում ենք, որպեսզի մենք նախ ունենանք գործընկեր ընկերությունների ցանկ, որոնց հետ արագ կարողանանք աշխատել, եւ ինչպես նշեցիք, ամիսներ րոպե առաջ, օր առաջ իրականացնել շինարարությունը, այնտեղ որում դա կարող է լինել արտակարգ պատահարների իրավիճակների հետ, եւ կամ կարող է հրատապ անհրաժեշտություն առաջանալ որևէ պարագայում, որտեղ հնարավոր չի բոլոր հնարավոր դեպքերը նկարագրել, եւ սա կարեւոր է, որպեսզի մենք պատշաճ իրականացնենք նման դեպքերում արձագանքը։ Խնդրեմ արձագանքներ, համեցեք, պարոն Խուլանյան։ Շնորհակալություն, վարչապետ, պարոն վարչապետ, ուզեի զեկուցեի, որ ֆինանսների նախարարության եւ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ քաղաքացիական կոմիտեն նույնպես ակտիվ մասնակցել այս նախագծի մշակման աշխատանքներին, կարծում եմ շատ կարեւոր որոշում է ընդունվում։ Նախագծի հիմնական առավելությունն է, որ այն հնարավորություն է տալու զուգահեռաբար շինարարության ծրագրում ընդգրկված շինարարական, նախագծային և տեխնիկական հսկողություն իրականացնող կազմակերպություններին զուգահեռաբար ընտրել և այդ բոլոր մասնակիցներին, և շատ կրճատել գնման պրոցեսները։ Բացի այդ, ես կուզեի նշեի, որ բավականի այս գործող կարգերով տնտեսվարողների ընտրության պարագայում մեծ ռիսկերը հիմնականում ընկնում են պատվիրատուի վրա, իսկ այս պարագայում մենք կկարողանանք, ուրեմն ունենալով նախավորակավորված կազմակերպությունների ցանկը, զգալի նվազեցնել այդ ռիսկերը։ Միաժամանակ կուզեի ձեզ զեկուցեի, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության անդամներ, որ քաղաքաշինության գործընթացների վերաբերող որոշ
հարցեր, մենք զուգահեռաբար պետք է փոփոխություն կատարենք այս որոշման ընդունման կարգի ընդունումից հետո, որովհետև կան որոշ խնդիրներ, քանի որ նախագծային փուլը, շինարարությունը բոլորը զուգահեռաբար են ընդանալու, մենք պետք է այդ բոլորը ներգրավենք, որը մենք արդեն սկսել ենք գործող կարգերի մեջ։ Միաժամանակ, պարոն վարչապետ, ուզում եմ ներկայացնել, որ մենք մշակել ենք լիցենզավորման մասին օրենքում, քաղաքաշինության մասին օրենքում, տուրքերի մասին օրենքներում փոփոխություններ, լրացումներ կատարելու վերաբերյալ ուրեմն որոշման նախագիծ, որը արդեն մեկ անգամ նախարարական կոմիտեում լսվել է հարցը և անցած նիստում ձեր կատարած դիտողությունների, շեշտադրումներից հետո մենք պարոն Հարությունյանի հետ քննարկեցինք, արագացրեցինք և արդեն մենք լրամշակված այդ փաթեթը ներկայացրել ենք կառավարություն, աշխատակազմ, ըստ որի մենք սահմանում ենք լիցենզավորման նոր դասակարգումներ, լիցենզավորվող կազմակերպությունների դասեր, մասնագետների հավաստագրումներ, մենք ըստ այդ նախագծի նոր ռեգիստր ենք ստեղծում և կազմակերպությունների նախավորակավորման այդ գործընթացն ենք նաև ավելի գլոբալ առումով, օրենքներով սահմանում և ծուն որոշման հետ խիստ փոխկապակցված կլինի այն աշխատանքները, որ մենք ընթացքում առաջկայում կկատարենք և նույնպես կզեկուցենք նիստում։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ղուլարյան, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարցահամար 7-ը Գորիսի պետական համալսարան պետական ոչ առևտրային կազմակերպության ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Համեցեք, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ին թվականի մայիսի 30-ին օրենսդրության և բուհի կանոնադրության համաձայն հայտարարված մրցույթը տեղի ունեցել Գորիսի պետական համալսարան Պողակում և խորհրդի, կառավարման խորհրդի 20 անդամներից 20-ը ներկայ են եղել ընտրության օրը և ընտրության արդյունքում 17 կողմ ձայնով Գորիսի պետական համալսարանի ռեկտորը ընտրվել տեխնիկական գիտությունների թեկնածու Տիգրան Վանդունցը, առաջարկում եմ հաստատել ընտրության արդյունքները։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, պարոն Վանդունցը ներկա է դահլիճում, հարգելի գործընկերներ, հարցեր ունեք ընտրված ռեկտորին, չունեք, պարոն Վանդունց, խնդրեմ կարող եք երկու բառով ներկայանալ։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալ եմ վստահության համար, մեծ պատիվ և պատասխանատվություն եմ գլխավորել Հայաստանի Հանրապետության հարավային տարածաշրջանի համար կարևոր դեր ու նշանակություն ունեցող բուհը, կանեմ հնարավորը ի նպաստ Գորիսի պետական համալսարանի զարգացման ու առաջընթացին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Վանդունց, հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ հաստատմանը, թե ընտրության արդյունքների դեմ չունենք, պարոն Վանդունց, շնորհավորում եմ և հաջողություններ եմ մաղթում։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, բայց ևս մի հարց, մենք հուլիսի 1-ից ուժի մեջ է մտնում կանխիկի շրջանառության կրճատման փաթեթը, որը նույնպես կարծում եմ մեր կարևորագույն բարեփոխումներից մեկն է, և ես կուզենայի, որպեսզի կենտրոնական բանկի նախագահ, պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը տեղեկացնեին, թե մենք ինչքանով ենք պատրաստ այդ անցմանը, խնդրեմ, պարոն Գազ։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն հարցադրման համար։ Ինչպես նշեցիք, ուրեմն հուլիսի 1-ից անկանխիկ գործառնությունների մասին օրենքը մտնում է ուժի մեջ, ինչը ենթադրում է մեծ առումով 300 000 դրամը գերազանցող ձեռքբերումների պարագայում
անկանխիկ վճարումների կիրարկում, ինչպես նաև որոշակի ծառայությունների մասով, զրոյից սկսած այդ տիպի ծառայությունների համար անկանխիկ վճարումների իրականացում։ Ստեղ մի քանի բան կուզեի շեշտադրել, որպեսզի մեր հայրենակիցների համար էլ ավելի պարզ լինի գործընթացը։ Մենք այս պահի դրությամբ կառավարության հետ համատեղ համաձայնության արդյունքում վճարային տերմինալներով վճարվող գումարները, եթե դրանք փոխանցվում են միանգամից ընկերության հաշվին, եւս այս պահի դրությամբ համարում ենք անկանխիկ գործառնություն։ Դրա վերաբերյալ ժամկետների վերանայման հետ կապված ավելալ կիրազեկենք։ Ներողություն, որ դեպքներ դա բանգարասը։ Այս դեպքերը օրինակով պատմեմ, այն անգամ որ ՊԵԿ-ի գործընկերներին դիմել էին բժշկական կազմակերպություններից մեկը, կհիշեք, նամակով դիմել էին, որ ասում էին տերմինալներով վճարների համար մենք կանձում ենք 08 եւ այլն։ Մարդը կարող է գնալ բուժ հաստատություն, ու քանի որ բուժ հաստատություններում սահմանաչափը 0-ից է սկսվում, բուժ հաստատության մեջ արկա տերմինալով կանխիկով վճարել, բայց գումարը գնում է միանգամից բուժ հաստատության բանկային հաշվին։ Այդ դեպքում այդ տիպի գործարքները ևս համարում ենք անկանխիկ գործառնություններ այս փուլում։ Հետագայում, եթե հնարավորությունները տեսնենք ընդլայնվում են ու մարդիկ արդեն ընտելացել են անկանխիկ քարտային վճարումներին, այդ հարցը ևս կվերանայենք։ Հիմա ինչ վերաբերվում է պոստերմինալներին և մասնավորապես ՀԴՄ-ների վրա պոստերմինալների ֆունկցիոնալության ավելացման խնդիրներին, պիտի նշեմ, որ մեծ հաշվով հարցը լուծված է այս պարագայում, որովհետև բանկերը այս փուլում ծախսը վերցնում են իրենց վրա լիցենզիաների ձեռքբերման և այդ ՀԴՄ-ները ակտիվացնելու, որի արդյունքում նաև բանկերի հետ եկել ենք փոխհամաձայնության, որ հնարավորինս մինիմալ լինի այս փուլում տնտեսվարողների բեռը, որը պիտի տնտեսվարողները ըստ էության վճարեն այդ տիպի սարքերի սպասարկման դիմաց։ Օրինակ գյուղական վայրերի դեպքում, եթե շրջանառության ծավալը էական չլինի, տնտեսվարողը բանկին վճարելու է այդ տերմինալը սպասարկելու, ՀԴՄ-ն սպասարկելու համար վճարելու ամսական ընդամենը 1000 դրամ։ Երևանում բնականաբար ավելի բարձր։ Հիմա ամենագլխավոր խնդիրը այն է, որ մենք ունենք մոտարապես 50,000 ՀԴՄ-ներ, որոնք պոստերմինալի ակտիվացման ֆունկցիա պիտի անեն, ու դա մենք հնարավորինս արագ տեմպերով կիրականացնենք։ Գերխնդիրը, որը այսօր ունենք, այն է, որ ամեն բնակավայրում լինի գոնե մեկ, ենթադրենք, խանութ կամ տերմինալ, որը հնարավորություն կտա վճարել մարդուն անկանխիկ, որպեսզի օգտվի նաև պարոն Մկրտչյանից բերած այդ քեշբեքի մեխանիզմից, այսինքն գերնպատակը հետ է, որ մինչև հուլիսի 1 դա հասցնենք, ու ընդհանուր արդեն կսկսենք ընդլայնվելը։ Կարևոր մեսիջը նաև, որ մենք բոլորս հիմա երևի հանրությանը պիտի տանք, որ անկանխիկ թե կանխիկ վճարումների դեպքում ապրանքների գինը տնտեսվարողի կողմից պիտի նույնը լինի։ Տնտեսվարողը չի կարող դիսկրիմինացնել մարդուն, եթե մարդը վճարում է կանխիկ կամ անկանխիկ, առավելևս անկանխիկ եղանակով։ Երևի թե խոշոր հաշվով այսքանը, ընդհանրապես շատ մեծ ռեֆորմ է, ու մեր ակնկալիքը այն է, որ ոչ թե միայն ակնկալիքը, այլ նաև ունենք գործարկման մեխանիզմներ, որովհետև կենտրոնական բանկի խորհուրդը կարող է որոշումներ կայացնել նաև սակագների վերաբերյալ։ Մենք բանկերի հետ պայմանավորվել ենք, որ 6-ամսյա մոնիտորինգ ենք ենթարկելու անընդհատ ծավալները, ու ծավալներից կախված, եթե անկանխիկի ծավալները մեծացան ու մենք տեսանք, որ այդտեղ բանկային համակարգը շահում է, իրենք պիտի սակագին իջացնեն։ Շատ լավ։ Պարոն Սմբացյան, ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն մեծարկով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, մեր համակարգը նույնպես ամբողջությամբ պատրաստ է փոփոխությանը, և այս ընթացքում բավականին շատ կոմունիկացրել ենք հարկ վճարողների հետ տվյալ հարցը, փորձել ենք պատասխանել իրենց մի քիչ բարձր, հա, խոսեք մասում։ Փորձել ենք պատասխանել տնտեսվարող սուբյեկտների բոլոր հուզող հարցերին։ Վերջին էական հարցը, որը կենտրոնական բանկի ջանկերի շնորհիվ լուծվել է, դա MF տեսակի առաջին սերնդի ՀԴՄ-ների վրա պոստերմինալի տեղադրման հարցներ, որը այս պահին ամբողջությամբ լուծված էր, ու դա շատ կարևոր է, որովհետև տվյալ պահին շուշ 18,000 ՀԴՄ կար, որ հենց այդ տեսակից էր։ Տվյալ պարագայում մեծ արգո պարոն վարչապետ մնում է, որ հարկ վճարողները մինչև սահմանված ժամկետը դիմեն առևտրային բանկեր, և ձեռբերեն կամ պոստ տերմինալ էլ, կամ ակտիվացնեն ՀԴՄ իրենց սարքերի վրա պոստ տերմինալ ֆունկցիան։ Նշեմ այս մասով ավելին, մենք հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգում մեր բազայում արդեն ունենք լրիվ պատրաստ ծրագրավորված համապատասխան մոդուլ, որի միջոցով տնտեսվարողները շատ քիչ ժամանակ անց
կկարողանան էլեկտրոնային դիմում ներկայացնել պոստերմինալները ակտիվացնելու համար, որը որ մենք կփոխանցենք համապատասխան առևտրային բանկերին և այդ ամեն ինչը թվային տարբերակով տեղի կունենա։ Այս պահին ընդամենը մի քանի տեխնիկական հարց է մնացել առևտրային բանկերի հետ դիմումի ձևի հետ կապված, և այն ամբողջությամբ հասանելի կլինի բոլոր հարկվճարողների համար։ Շատ լավ, պարոն Անդրեասյան, մենք նաև մեր կարգավորումներով հուլիսի 1-ից անշարժ գույքի և ավտոմեքենաների արգու վարճարքը հնարավոր չի լինի իրականացնել կանխիկ եղանակով, այս ուղղությամբ էլ մենք պատրաստ ենք կարգավորումներով։ Շնորհակալություն մեծ արգո վարչապետ, թույլ տվեք մի քանի բառով էլ անդրադառնալ պատասխանատվության միջոցներին, որպեսզի և մեր քաղաքացիները և մեր տնտեսվարողները, ընդ որում ուզում եմ հատուկ ընդգծել, որ և անհատ ձեռնարկատերերը և օտարերկրյա կազմակերպությունները, նոտարները, փաստաբանները բոլորը պարտավոր են լինելու կիրառել այս անկանխիկ գործառույթների օրենսդրությունը, և օրինակ ֆիզիկական անձանց համար, եթե իրենք չպահպանեն օրենսդրությունը, կտուգանվեն 100,000 դրամ, եթե երկրորդ անգամ 1 տարվա ընթացքում չլինի 200,000 դրամ, նաև եթե տնտեսվարողը մարդ ուզենա անկանխիկ կատարել գործարք և տնտեսվարողը չունենա այդ սարքավորումը, որի մասին նոր խոսում էին մեր գործընկերները, և չտրամադրի, ապա կլինի 300,000 դրամի չափով տուգանք առաջին անգամ, և 1 տարվա ընթացքում, եթե երկրորդ անգամ նման բան բացահայտվի, արդեն 400,000 դրամ։ Նաև այստեղ մենք բացի պետական եկամուտների կոմիտեի կողմից այս վերահսկողական համակարգը, որ դրված էր ի սկզբանե օրենսդրության տրամաբանության մեջ, քանի որ այստեղ լինելու է հսկայական աշխատանք ստուգել և բացահայտել բոլոր այս խախտումները անկանխիկ գործառույթների հետ կապված, մենք նաև նախատեսել ենք մի օրենսդրական միջոց, որը ընդունվեց բոլորովին վերջերս, և ըստ դրա այդ գործարքները կլինեն ուղղակի առվոչինչ, այսինքն 10 տարվա ընթացքում հատկապես վաճառողների համար շատ տխուր հետևանքներ կարող է ունենալ, օրինակ մեքենա եք վաճառել, մարդը վերցրեց, գումարը ձեզ վճարեց, գնաց մի քանի տարի վայելեց ձեր վաճառած մեքենան, հետո արդեն կարող է հանգիստ մտնել դատարան և իր գումարը վերցնել, դուք կմնաք տուժող, եթե վաճառողը չկարողանա անել սա ճիշտ ձևով։ Բայց ինչի մի քանի տարի, որովհետև կարելի մաշեցնել, որովհետև 10 տարվա ընթացքում հետ վերցնի։ Մի քանի օրից ձեռնտու կլինի, այդքան վնասակար չի լինի վաճառողի համար, իսկ սա նաև 10 տարվա հնարավորություն է տալիս, այսինքն մարդիկ պետք է զգուշանան ոչ միայն պետական եկամուտների կոմիտեի կողմից խախտումների արձանագրման և տուգանքներից, նաև քաղաքացիական հարաբերություններով կլինի։ Եթե օրենսդրությունը պատշաճ չկիրառվի, մենք ունենք ևս մի օրենսդրական փաթեթ արդեն պատրաստված, որի մասին հիմա չներկայացնեմ, եթե անհրաժեշտ լինի կխստացնենք։ Բայց ես բացի մենք առողջապահության ծառայությունների վրա ենք կենտրոնացել, բայց մենք էլի ծառայություններ ունենք, չէ՞, դուք փաստաբանականը հիշատակեցիք, որոնք ամբողջությամբ պետք է գործարքները անկանխիկ եղանակով իրականացնեն, և նոտարները, այո։ Եվ նաև առևտրային բոլոր կազմակերպությունները միմյանց մեջ և անհատ ձեռնարկատերերը, այսինքն այդ 300,000, 500,000 այդ թվերը, որ նշվում են, դրանք վերաբերում են ֆիզիկական անձանց միջև գործարքները, մնացած բոլոր գործարքները իրականում, որոնց մի կողմը գոնե ոչ ֆիզիկական անձն, այսինքն ոչ մարդն է, ապա անպայման պետք է լինի արդեն անկանխիկ, և դրա համար կան հստակ մեխանիզմներ, և նաև ուզում էի, քանի որ մոռացա առաջին անգամ, սա էլ ուզում եմ հատուկ շեշտել, հիմա կան որոշ ակի շահարկումներ, որ իբր քաղաքացիների մոտ փորձում են հյուրընկալում ստեղծել, որ քարտի վճարման դեպքում գանձվում է միջնորդավճար, մինչդեռ նման բան գոյություն չունի, այսինքն սա նաև փորձ են անում վախ առաջացնել, որ դուք տուժելու եք, եթե հետևեք այս օրենքի պահանջներին, նախ նման բան չկա, և երկրորդ իսկապես տուգանքները խիստ են, եթե չպահպանվեն։ Շատ լավ, հարգելի գործընկերներելի, ուզում եմ ընդգծել, որ սա կարևոր ինստիտուցիոնալ բարեփոխում է, որը ունի և տնտեսական, և քաղաքակրթական, և հակակոռուպցիոն շատ էական նշանակություն, և ստվերի կրճատման առումով շատ մեծ նշանակություն ունի, այնպես որ շատ կարևոր է, որ մենք այս բարեփոխումները անենք, ուզում եմ հիշեցնել նաև, որ զուգահեռ մտնում է ուժի մեջ մեր կենսաթոշակառուների և նպաստառուների կողմից անկանխիկ գործարքների 10%-ի չափով հետ վճար կատարելու կարգավորումը, այսինքն բոլոր
ծախսերը առևտուրը, որ մեր կենսաթոշակառուները եւ նպաստառուները կկատարեն անկանխիկ, այսինքն քարտով կվճարեն 10%-ի չափով առևտրի գումարը կվերադառնա նորից կնստի իրենց քարտին։ Պարոն Մկրտչյան, ինչքանով է պատրաստ, որպեսզի կարգավորումը արդեն լիարժեք սկսի գործել։ Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության այսօրվա նիստի չզեկուցվող հարցերի շրջանում նաև ուրեմն կենսաթոշակառուների եւ կենսաթոշակի կարգով վճարող նպաստառուների վճարներից հետ վճար տրամադրելու այդ ուրեմն մեր ծրագրի իրականացման կարգն է նաև ներառված, այս վերջի շաբաթների ընթացքում բավականին ակտիվ աշխատել են գործընկեր բանկերի հետ, ես մեկ անգամ նշեմ այդ բանկերին, ՎՏԲ, Հայ Բիզնես Բանկ եւ Արչին Բանկ եւ Կենտրոնական Բանկի հետ նաեւ սերտ համագործակցությամբ բավականին ակտիվ կոմունիկացրել ենք այս ծրագիրը մեր հայրենակիցների շրջանում, ներգրաված են եղել 49 միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնները, ինչպես նաեւ մարզպետարանները, տեղական ինքնակառավարման մարմինները, բոլոր հնարավոր տարբերակներով փորձել են կոմունիկացնել, որպեսզի մեր քաղաքացիները մինչև ամսի 1-ը, հուլիսի 1-ը հնարավորություն ունենային միանալու այն բանկերին, որոնք որ համարվում են այս միջոցառման գործընկեր բանկեր, բայց դա չի նշանակում, որ նրանք հուլիսի 1-ից հետո էլ չեն կարող միանալ, եթե ինչ-ինչ պատճառներով հասած չեն լինի, եւ միևնույն ժամանակ որոշակի լավարկումներ ենք իրականացրել ծրագրում կարգի մեջ, այսինքն ավելացրել ենք նաեւ հնարավորություն մոբայլ բանկինգ հավելվածի միջոցով էլ կոմունալ վճարները վճարելու դեպքում հետ վճար, որպեսզի մեր քաղաքացիներին տրամադրենք։ Շատ լավ, այն մեր նպաստառուները եւ կենսաթոշակառուները, ովքեր իրենց թոշակները, նպաստները այս պահի դրությամբ չեն ստանում, Արչին Բանկի, ՎՏԲ Բանկի եւ Հայ Բիզնես Բանկի միջոցով նրանք կարող են քարտ թողարկել այդ բանկերի եւ հուլիսի 1-ից արդեն այդ process-ը, այս ծրագրում նաեւ կներառվեն եւ այսինքն այդ նպաստը պետք է այդ քարտի միջոցով ստանան եւ թոշակը, որպեսզի այդ գումարի հետ վերադարձը տեղի ունենա։ Խնդրում եմ շարունակել ակտիվ հանրային իրազեկումը, որպեսզի մարդիկ տեղեկանան ինչի մասին է խոսքը եւ նաեւ նպատակների, պարոն Խաչատրյան, պարոն Նեկ ասելու համեցեք։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այստեղ մի հարց ինձ համար բաց մնաց, քաղաքացիական իրավահարաբերություններում կա այսպիսի ինստիտուտ, ինչպիսինն է գույքի ձեռքբերումը տարաժամկետ վճարման պայմանով։ Հիմա եթե վերցնենք որպես օրինակ, որ մեծ արժեք ունեցող գույքի վերաբերյալ կնքվում է տարաժամկետ վճարմամբ գույքը ձեռքբերելու պայմանագիր, որում նշվում է, որ յուրաքանչյուր վճարումը պետք է արվի, ենթադրենք 10 օրը, 1,250 կամ 290 հազար դրամի չափով, արդյոք այս ռիսկը հաշվի առնվել է, թե չէ, ինչ պետք է արը։ Բայց կարծում եմ այդ դեպքում ավելի լավ, այդ նույն վճարումները անկանխիկ կիրականացնեն եւ հետագծելիությունը ավելի անկանխիկ, հենց անկանխիկ կիրականացնեն, անկանխիկ կիրականացնեն, ոչ բան արշավել պատասխանը հարցը հետեւյալն է, որ եթե միանվագ վճարումը 300,000 դրամից ավելն է անկանխիկ, եթե հասկացա 250,000 անկանխիկ վճարեն, լավ, ես սխալ հասկացա, կտոր-կտորներով վճարելու դեպքում որևէ մեկը չի կարողանա խուսափել այս կարգավորումից, եւ այնպես է նախատեսված օրենսդրությունը, որ այդ առողջությունը վերաբերում է նաեւ եթե մասերով ես անում, եւ այդ մասերը եթե թեկուզ մեկը անկանխիկ է, կանխիկով է եղել, միևնույնն է վրա է հասնելու այն կարգավորումը, որի մասին ես ասացի, այսինքն մենք ի սկզբանե նախատեսել ենք, որ կարող են լինել մարդիկ, որոնք կարող են փորձ անել այդպես կտորների միջոցով խուսափել անկանխիկ վճարելուց, իսկ դա հնարավոր չի լինի։ Շատ լավ, հա, ես սխալ հասկացա, պարոն Խաչատրյանը ասում էր հետևյալը, ենթադրենք 1,000,000 դրամի գործարք է տեղի ունեցել եւ պայմանավորվածությունն է, որ ասենք 10 կտորով 100,000 դրամ կարող է վճարել, իսկ մեր սահմանափակումը կանխիկի 300,000 դրամն է, եւ հետեւաբար եթե 100,000-ական դրամներով կանխիկ վճարի, բայց պարոն Անդրեասյանի պատասխանն այն էր, որ կապ չունի, այդ դեպքում նույն կարգավորումն է եւ պետք է վճարումները կատարվեն անկանխիկ, որովհետեւ եթե այդ 10 դեպքից թեկուզ մեկը լինի կանխիկով, դա կարող է առոչինչ, ոչ թե կարող է, այլ կդառնա առոչինչ հայտարարելու հիմք։ Շատ լավ, կարծում եմ շատ կարևոր պարզաբանում էր, այլ դիտարկումներ եւ պարզաբանումներ չկան, հարգելի գործընկերներ, մեր նիստ ավարտված է, շնորհակալություն։